Արցախի հյուսիսային սահմանագոտինը, առատություն, դժվարանցանելի արահետներ եւ բարձունքներ։ Արցիվ 07 պայմանական անունը կրողմարտական դիրքն է, որը լիովին տարբերվում է առաջնագծի այլ հատվածներից։ Այստեղ ամեն ինչ այլ է, յուրօրինակ ու խորհրդավոր։ Գոյամարտինը կարանող խումբը զինծառայողների համար արդեն իսկ սովորական դարձած ճանապարհը մեծ դժվարությամբ է հաղթահարել։ Մարտական հերթապահության, հայրենիքի սահմանների պաշտպանության ողջ առաքելությունը, ծանրությունն ու պատասխանատվությունը այս մարտական դիրքում շատ ավելի ցայտուն է դրսևորվում։ Իհարկե գնահատանքի ու գովեստի խոսքեր կարելի է ասել յուրաքանչյուր դիրքապահի ու զինծառայողի հասցեին, բայց հայրենիքի հյուսիսային դարպասները պաշտպանող բոլոր զինծառայողները ուղղակի հերոսներ են, բարի ուղիղ իմաստով։ Տղաները, սակայն, իրենց ծառայությունը չեն գերագնահատում, ասում են հայրենիքի սահմանի այս հատվածն է վստահվել իրենց, ուրեմն պետք է ամենայն պատասխանատվությամբ ու զգոնությամբ իրականացնեն առաջադրված մարտական խնդիրները։ Դիրքի դժվարությունները մենք հաղթահարում ենք մեծ սիրով և գիտակցում ենք, որ մենք կատարում ենք սուրբ գործ։ Մարտական դիրքում գտնվող ցանկացած զինծառայող քաշ գիտակցում է իր աշխատանքի կարևորությունը և բոլորը միասնական են։ Այստեղ մթնոլորտը, մարտական դիրքի մթնոլորտը շատ կարևոր է դիրքը պահելու համար։ Չնայած դժվար պայմաններին, բոլորը դուխով են, միշտ կանգնած են սահմանին, ցանկացած հակառակորդի վայրագությունների դեմ պատրաստ են տալ համապատասխան հարված։ Մարտական դիրքում ամեն ինչ կոկիկ է, տղաները առույգ են ու զգոն, արտաքնապես հարդարված, հոգեպես հանգիստ։ Առօրյա պարտականությունների կատարմանը ոչինչ չի խանգարում, հորիզոնին նայելիս թվում է աշխարհն ավարտվում կամ այստեղից է սկիզբ առնում։ Հայրենիքի պաշտպանները իրենց ծառայությունը կազմակերպում են խիզախորեն, առանց երկմտելու մշտապես պատրաստ լինելով, դիմակայելու հակառակորդի սադրանքների։ Մենք մարտական հերթապահություն ենք իրականացնում 2500 մետր բարձրության վրա, այստեղ պայմանները շատ դժվար են, բայց մենք կարողանում ենք հաղթահարել։ Հակառակորդը չի կարող անցնել մեր թիկուն, քանի որ այստեղ կանգնած են, այստեղ անառիկ պահում ենք մեր սահմանները։ Հայ ազգը կարող է մեզանով հպարտ լինել։ Ամեն օրը դիմավորել ենք շատ պոզիտիվ, ուրախ, հպարտությունը շատ մեծ է, որ մենք այս նոր տարում գտնվում ենք պոստերում, ու ոնց որ ասած հսկում ենք մեր սահմանը, որ մեր ընտանիքը, մեր հարազատները կարողանան հանգիստ նոր տարին անեն և ուրախանան։ Շատ սենց ոգևորվածություն է էլի մեր մեջ հիմա տիրում։ Շարքային նվեր Առաքելյանը ծառայության առանձնահատկությունները ժպիտով է ներկայացնում։ Ասում է դժվարություններ իհարկե կան, բայց անհաղթահարելի հարցեր չեն առաջանում։ Տղաները ապրում են մեկ ընտանիքի պես, առողջ միջավայրում, հոգ տանելով մեկը մյուսի նկատմամբ։ Շատ հպարտ եմ, քանի որ գտնվում եմ այս բարձունքում և պահում եմ հենց այս մարտական դիրքը։ Ցանկացած պահի առույգ ենք և պատրաստ ենք կատարել ցանկացած մարտական առաջադրանք։ Օգտվելով առիթից ուզում եմ սրտան շնորհավորել ողջ հայության ամանորը և սուրբ ծնունդը։ Ցանկանում եմ բոլորին բազում հաջողություններ և խաղաղ երկինք։ Թող բոլոր զինվորները պատով կատարեն հայրենիքի հանդեպ ունեցած իրենց պարտականությունը և անփորձանք հասնեն իրենց սպասողներին։ Հպարտ եմ, որ ծառել եմ այս զորամասում, եկողների ներխորդ եմ տալ, որ բոլորները թող ցանկանան գնաստե։ Շատերը որ է մտածում, որ զորամասը ամենադժվարն է, իմացեք, որ ամենակերական միջավայրը հենց այս զորամասում է, թե հրամանատարների կողմից, թե զորքի կողմից, ամենաընկերական տեղ է սա։ Արցիվ 07 դիրքի տղաների ամանորը այլ երանգ ունի եւ այլ բովանդակություն։ Այստեղ չես հանդիպի զարդարանքներ, տոնական լույսեր ու փաթիլներ, սակայն այստեղ առկա է ամանորի ամենակարևոր եւ այս տարվա համար թերևս ամենաէկզոտիկ զարդը՝ ձյունը։ Իսկ առկա ջերմ ընտանեկան միջավայրը, միասնականությունը եւ հպարտությունը ապահովում են տոնական բարձր տրամադրություն եւ մթնոլորտ։